Ողջույն, Ալիք մեդիայի հարթակում Ալիքի վրա հաղորդումն է, ես Տիգրան Գրիգորյանն եմ։ Այսօր իմ հյուրն է հեքիաթագետ, թարգմանիչ, զանգակ հրատարակչության մանկական գրականության բաժնի պատասխանատու Ալվար Չիվանյանը։ Ուրախ եմ ձեզ հյուրն կալել մեր տաղավարում։ Ես շնորհակալ եմ։ Սա ինձ համար սպասված հաղորդում էր, որովհետև նյութը, որի մասին այսօր պիտի խոսենք, կվերաբերի ոչ միայն մանկական գրականությանը, թամպս երեխաներին, այլ առասարակ մի հսկայական շերտի, որը կոչվում է բանահյուսություն և թարգմանական գործ։ Այդպես վերջերս տեղի ունեցավ թարգմանական ֆորումը, որը շատ կարևոր միջոցառում է մեր իրականության մեջ։ Ես կուզենայի կիսվեիք ձեր տպավորություններով, առասարակ ինչ ունենք այսօր թարգմանության ոլորտում։ Արդյոք կա այն թարգմանական դպրոցը և այն մեծ ավանդը, որ այսպես հին ավանդույթները տրադիցիոն շարունակում է, որոնք լավ ավանդույթներ են, ես կարծում եմ։ Անշուշտ, որովհետև մենք ամենահին ավանդույթներ ունեցող ժողովուրդներից ենք այս ոլորտում, և թարգմանությունը մեզ մոտ սկսվել է շատ վաղ շրջանում, և բարեբախտաբար չի ընդհատվել, ինչպես շատ այլ ոլորտներում ավանդույթները, իհարկե այդ ավանդույթները փոխվել են։ Առհասարակ թարգմանության մասին խոսելիս, երբեմն անտեսում են մի կարևոր բան՝ թարգմանության ժամանակը։ Հասկանալիորեն թարգմանական այն ավանդույթները, նորմերը, սկզբունքները, ի վերջո թարգմանական քաղաքականությունը, որ կար սկզբնավորման շրջանում, հիմա բոլորովին չեն կիրառվում, իհարկե, ավելին ես կասեի, հիմա բոլորովին ոչ կիրառելի են 20-րդ դարասկզբի թարգմանական սկզբունքներն ու նորմերը։ Կարող ենք եւ ավելի լավ ձևավորված դպրոցներ ունենալ, բայց հավանաբար տեղյակ եք Երևանի պետհամասարանը, որտեղ ես աշխատում եմ, ունի թարգմանչական ամբիոն եւ արվում է հնարավորինս ամեն ինչ, որպեսզի ավելի համակարգված լինեն այդ ուսումնասիրությունները, թարգմանիչներ մենք շատ ունենք։ Կա իհարկե շատ լավ ձևավորված համընթաց թարգմանության դպրոց, բայց կարծում եմ մենք խոսելու ենք գեղարվեստական թարգմանության մասին։ Այո, մենք ունենք շատ լավ թարգմանիչներ և ուղիղ թարգմանություններ և միջնորդավորված թարգմանություններ։ Ես ինքս, ես չգիտեմ որքանով է սա ձեզ հետաքրքիր, այժմ սևեռված եմ թարգմանիչ լինելուց զատ, գործող թարգմանիչ թարգմանության պատմության վրա, որը մի բացառիկ հետաքրքիր ոլորտ է հեքիաթի թարգմանության մասնավորապես։ Քանի որ խոսեցիք հեքիաթի մասին և մեր խոսքն էլ սկսեցինք դրանով, ես կուզենայի անդրադառնալ ընդհանրապես բանահյուսության և դրա մաս կազմող հեքիաթի, որովհետև հեքիաթը ունի երկու, հա, բանահյուսական ճյուղ և ստեղծագործական և հեղինակային գործը։ Անշուշտ այս ոլորտում հատկապես 20-րդ դարի, 19-րդ դարի վերջի հայ հեղինակները բավական բեղուն գործունեություն են ծավալել, Աղայան, Թումանյան, այսպես շատերն են եղել, և Աթաբեկ Խնկոյան, հա, ոչ միայն, բայց սրանք ամենահայտնի անուններ։ Եվ այնուամենայնիվ ստեղծագործական այս ժանրը շատ հետաքրքիր գրական ուղղություն դարձավ և հսկայական ազդեցություն ունեցավ, ընդհանրապես դպրոցի ձևավորման գործում, հայկական դպրոցի ձևավորման, հայալեզու, հա, միջավայրի ձևավորման գործում։ Այո։ Ինչ հետազոտությամբ զբաղվում այսօր հեքիաթի ուսումնասիրման կենտրոնը, որը գործում է Թումանյանի թանգարանին։ Շատ լավ, նո, ամենակարևորը երևի սա ձեռքբերում էր կենտրոնի համար, և իհարկե այդ կենտրոնը կարող էր գտնվել միայն Հովհաննես Թումանյան թանգարան, նո, ոչ միայն, բայց դա իր տեղն էր։ Կենտրոնը հրատարակում է երկու պարբերական, առաջինը, որ կոչվում է Ոսկե դիվան հեքիաթագիտական հանդես, և այն վարնակում է միայն հեքիաթին առնչվող նյութեր, ու կարող է հարևան ժանրեր մի փոքր միջամտի, բայց հիմնական հեքիաթ ակադեմիական հրատարակությունը, շատ հետաքրքիր, քառալեզու, այսինքն ընդունվում են 4 լեզուներով հոդվածներ, ոչ թե թարգմանաբար, և մեկ այլ պարբերական էր, որ կոչվում է Հասկեր, մանկական բանահյուսության և գրականության տարեգիրք։ Այո, մենք Հասկերին հիշում ենք հին Հասկերը։ Այո, յուրաքանչյուր համարի մեջ տիտղոսաթերթին նշվում է, որ սա, նո, այսպես ասեմ, ասես պատվող տուրք է Լիսիցյաններին, Թիֆլիսյան Հասկերին, որը ցավոք ընդհատվեց, բայց բավականին տևական գոյությունից հետո մեծ իրադարձություն էր դա մանկական մշակույթի բնագավառում Հասկերը և աղբյուրը։ Երկրորդ, մենք ունենում ենք գրեթե անխափան ամենամյա հեքիաթագիտական գիտաժողովներ, ես կասեի շատ ուշագրավ և շատ կողտրիկ իրադարձություն, առաջին հայացքից թվում է, ով պետք է
հետաքրքրվիդեոները, մենք որպես կանոն մենք չենք տեղավորվում 2-3 օրվա մեջ, մեկը մյուսից հետաքրքիր ելույթներ, պարբերաբար դրանք լինում են միջազգային, եւ քանի որ դուք զրույցը սկսեցիք թարգմանությունից, մեր ամենահետաքրքիր գիտաժողովներից եղել է 2019 թվին, երբ Հովհաննես Թումանյանի 150-ամյակն էր, թանգարանը կազմակերպեց ՅՈՒՆԵՍԿՕ-ի եւ նախարարության մշակույթի բարձր հովանավորությամբ, նույն մատենադարանի Մատենադարան տրամադրեց մեզ իր բացառիկ իր տալի, Մատենադարանում տեղոնցող գիտաժողովը միշտ այլ գիտաժողով է։ Եվ մենք ունենք շատ հետաքրքիր հյուրեր, նշանավոր հեքիաթագետներ Իռլանդիայից, Պետերբուրգից, Անգլիայից և այդ վայրերից, Ճապոնիայից, Հովհաննես Թումանյանը և հեքիաթի թարգմանության արվեստը։ Այսպիսի գործունեություն և իհարկե ընթացիկ աշխատանքներ, այս պահին ծանոթագրվում են Հովհաննես Թումանյանի երկերի լիակատար ժողովածուի 5-րդ հատորը, որտեղ հեքիաթներն են։ Կարծում եմ արմատապես տարբեր կլինեն այս ծանոթագրությունները արդեն բնագրային համեմատություններով, օտարալեզու մեջբերումներով։ Եվ դրանք կլինեն իհարկե ակադեմիական հրատարակություններ։ Այո, իհարկե։ Շատ հետաքրքիր է այն հանգամանքը, որ հեքիաթն առհասարակ եւ որպես բանահյուսական ժանր հսկայական ազդեցություն ունի ժողովրդի մշակույթի վրա։ Եվ այսպես այլ կարծիք լինել չի կարող, որ հեքիաթը ձևավորում է նաև արվեստի մյուս ժանրերը և դրա վրա մեծ հսկայական ազդեցություն ունի, սկսած երաժշտությունը, չգիտեմ, պոեզիան, մնացած բոլոր ժանրերը։ Այս առումով հայկական մշակույթի վրա հեքիաթի ազդեցությունը մեծ է։ Ինչ ունենք այս առումով, ընդհանրապես հայկական մշակույթում հեքիաթի ներգրավվածությունը, այնպես ինչպես օրինակ իռլանդական, բրիտանական, նաև ֆրանսիական, ինչու ոչ։ Եթե իռլանդական, ապա ոչ պակաս, եթե ֆրանսիական, իհարկե ավելի պակաս, որովհետև ֆրանսիական հեքիաթը ժողովրդական թե հեղինակային զարգացման ի ռևոլյուցիայի մի առանձնահատկություն է ունեցել։ Ֆրանսիական հեղինակային հեքիաթը սկսել է ձևավորվել, ստեղծվել է շատ վաղ շրջանում, արդեն 17-րդ դարի կեսերից վերջերից կար ֆրանսիական հրաշապատում հեղինակային հեքիաթ, Պերոից էլ առաջ, Շարլ Պերոից էլ առաջ։ Մեզ մոտ այդպեսի բան չի եղել, կարծում եմ, եւ Իտալիայում։ Ստրապարոլա, Բազիլե, սրանք վաղ շրջանի գործեր են, բայց երբ հեղինակային հեքիաթի զարգացմամբ առաջ են գնում, սա մի տեսակ անկում է ժողովրդական հեքիաթի համար, որովհետեւ այն պահին, երբ ժողովրդական հեքիաթը, երբ բանահյուսական ժանրը ամրագրվում է էջի տարածքում, սկսվում է նրա մահբարը, մի քիչ այնքան էլ գիրառելի չէ, անկում կանգ։ Կանգ, այո։ Կանգ, որովհետև բանահյուսությունը բանավոր մշակույթ է, այսինքն մի կողմից։ Եվ ընդհանրապես ներառություն իհարկե որ ընդհատում են, բայց առհասարակ ժողովրդի խոսքի և ընդհանրապես մտավոր զարգացման ընթացքին հարատև ուղեկցող ժանր, հեքիաթն անընդհատ պատմվում է, անգամ այսօր, երբեմն նույնիսկ են բանահյուսությունը կամ եթե ոչ հրաշապատում, նույնիսկ դեմոնիզացված պատմությունը, թե կուզ առօրյական քաղաքական, այսպես հրաշապատում կարող է լինել, այո, առօրյական քաղաքական նարատիվը շատ արագ փոխակերպում է հեքիաթի հետաքրքիր անեկդոտի, գիտեք, ժանրերի բաշխումը շատ հետաքրքիր բան է, գյուղական վայրերում ավելի շատ դեպի հեքիաթացում է գնում, քաղաքային ֆոլկլորը իհարկե առաջին հերթին անեկդոտն է, ծաղրը, նու քաղաքացու մոտեցում երևույթներին փոքրինչ այլ է, եւ հրաշապատումը իր բնույթով ավելի մոտ է բնությանը, բնության անձնավորմանը, մարդացման, կենթանու բույսի, բուսեղեն աշխարհի մարդացման, այս պատճառով։ Բայց այո, շարունակեմ պատասխանս, եթե թույլ տաք, հեքիաթի թափանցումը այլ ոլորտներ, բացառիկ միահյուսումը հեքիաթի եւ գեղարվեստի, միահյուսումը, մենք ունենք բազմաթիվ նկարիչներ, ովքեր անդրադարձել են հեքիաթին մեր մշակույթի պատմության բերումով, քանի որ հայկական մշակույթը ոչ միշտ է, մշակույթի աշխարհագրությունը ոչ միշտ է համընկնում մեր աշխարհագրության հետ, և իհարկե նկարիչներ, գեղանկարիչներ, որոնք Հայաստանից դուրս այլ վայրերում նկարազարդել են իհարկե հեքիաթներ, մեր մեծագույն հեքիաթա նկարիչը իհարկե Վարդգես Սուրենյանցն է, որը հայտնի է Օսկար Ուայլդի հեքիաթների նկարազարդումներով, իդեպ այդ նկարները ցուցադրվել են թանգարանում, երբ մենք Իռլանդիայի հետ համատեղ առել ենք գիտաժողով Գելտո Արմենիկա, այո, պատկերասրահի մեր խնդրանքով բերել էին թանգարան, էլի հեքիաթներ ունի, ժողովրդական հեքիաթներ ունի Սուրենյանցը նկարազարդ, ավաղ կիսատ,
Մարտիրոս Սարյանը ունի հրաշալի շարք դարձյալ իրենք հյուրընկալվել են տեղեկացնակարներով հայ ժողովրդական հեգյատների Թագարյան, Կոջոյան, Արուչյանը, ի վերջո զանգակ հրատարակել է Դեմիրճյանի Քաչնազարը, ես պատիվ ունեմ նախաբան գրելու եւ նախաձեռնելու այդ գործը Արուչյանի փայլուն նկարներով, ինչպես նաեւ Արապեքարյանի, այս ցանկը բավականին երկար է, բայց հեգյատը նշտապանցում է երաժշտություն, կան երաժշտական հեգյատներ եւ ի վերջո նորաձևություն, որը շատ հետաքրքիր մի բան է, մեր աշխարհում կարծես թե ոչ այնքան վառ դրսևորված, բայց ֆրանսիական նորաձևությունը ժամանակին հեղեղված էր հեքիաթային անդրադարձներով, ի դեպ հայազգի թարգմանիչ Ժոզեֆ Մարտրուսի ջանքերով։ Մարտրուսը երկրորդ թարգմանիչն էր 1001 գիշերի արաբերենից ֆրանսերեն, բայց նա եգիպտահայ էր, բժիշկ, և հայտնի է իր փոքրինչ ազատ, բայց փայլուն թարգմանությամբ, և այստեղից արևելյան հեքիաթը մուտք է գործում նորաձևություն, այն համեմելով օրիենտալիզմի տառերով։ Հետաքրքիր։ Այո։ Սահմանում։ Իրականում, քանի որ խոսեցինք նաև հեքիաթացման ժանրի մասին, եւ իսկ լավագույն արտացոլումը եւ երևի ձեր թարգմանական գործի եւ թարգմանական կարիերայի ամենափայլուն դրսևորումներից մեկը, որ բնականաբար մեծ երախտիքի արժանի, Harry Potter-ի թարգմանություններն են, որոնք համաշխարհային արդի գրականության եւ ընդհանրապես մանկական, մանկապատանեկան գրականության շուշը նաեւ մեծ սահասակների համար հսկայական ազդեցություն ունեցել, որովհետեւ ըստ էության Rowling-ը կարողացավ ստեղծել նոր բրիտանական գրականության համար նոր էպոս կամ էպոպեա, եթե կարելի այդպես մեկնաբանել, որովհետեւ Բրիտանիայի ավանդույթը, թագավորական այդ հսկայական ժառանգությունը միևնույն ժամանակ զուգորդված սովորական, Անգլիայի առորիայի հետ, բերել նոր լեզու, նոր կերպարներ, որոնք ուղղակի հեղեղեցին համաշխարհային կինոն, արվեստը, մշակույթը, որն է սրա գաղտնիքը, մինչև թարգմանության անդրադառնալը։ Այո, եթե անկեղծ այս հարցը հաճախ է ինձ տրվել, ու իմ կարծիքը իհարկե կարող են լինել այլ կարծիքներ, Rowling-ը արել է շատ մեծ գործ, մի փոքր իր առաքելության կարևորությունը խանգարում է գրքի կոմերցիալ բնույթը, այո, գրական պրոդուկտ լինելը, բայց ի վերջո ցանկացած գիրք պրոդուկտ է, ապրանք է, որը պետք է վաճառվի, որպեսզի հասնի ընթերցողին։ Rowling-ը շատ մեծ գրող է, մեծ հեղինակ, որովհետև նա ստեղծեց, գիտեք, Harry Potter-ը բազմապեմ, բազմաշերտ, ես բեմ բար, այստեղ պատահական չեմ ասում, և միայն բրիտանական ավանդույթները չէ, որ այստեղ միավորվել են և միահյուսվել, այստեղ կան նաև այլ ավանդույթներ, բրիտանական ասելով եկեք շեշտենք, ոչ միայն անգլական, այլև կելտական, իռլանդական, շոտլանդական, և այդտեղ կան այլ շերտեր, սկանդինավյան, գերմանական, հսկայական, այսինքն բազմամշակույթ, բազմադիցաբանական տարբեր մշակույթներ միավորվել են։ Որտեղ է այդպիսի իմացություն, դա մեկ մարդու գործ չէ, հսկայական ինստիտուտ է, որ պիտի յուրացներ այդ հսկայական տեղեկություն, նախ եւ առաջ այդ գիտելիքը։ Գուցե ունենք, որ կան մարդ ինստիտուտներ, մարդիկ ինստիտուտներ, այդպիսին է Rowling-ը, այդպիսին է Tolkien-ը, այդպիսին է Philip Pullman-ը, այդպիսին է Tolstoy-ը, այդպիսին էր Թումանյանը, հիմա չանդրադառնանք Թումանյանին, այս մարդիկ ունեցել են շատ բարձր կրթություն, ի դեպ բանասերի կրթություն, սա շատ կարևոր է, որովհետև այսօր բանասերի կարգավիճակը ես համարում եմ փոքրինչ ստվերի մեջ, բանասերը դա մարդ չէ, ով լավ հայերեն կամ անգլերեն գիտի միայն, կամ էլ թարգմանիչ, այո, եւ կամ էլ թարգմանիչ է, եւ կամ էլ ամեն թարգմանիչ չէ, որ գլուխ բանասեր է, այո, Rowling-ը ստացել է դասական լեզուների կրթություն, իսկ դա նշանակում է, որ նաեւ դիցաբանության հունահռոմեական, իսկ դա նշանակում է նաեւ հարակից շրջանների մշակույթների, կարծում եմ նա նաեւ տիրապետում է ռուսերենին, եւ գրեթե վստահ եմ, որ որոշ հայկական բաների, որովհետեւ հատորներից մեկում մի փոքր անհարմար եմ զգում, որովհետև շատ եմ խոսել այս մասին, բայց ունեմ իրավունք նաև այստեղ, Rowling-ի Potter-յան երկրորդ գրքում կան ակնարկներ հայ կախարդի, տգեղ այլանդակ կախարդի, մարդագայլի, սրանք հայ դիցաբանությունից ներթափանցած բաներ են, բացառիկ իրազեկություն ունի Rowling-ը, և հանճարեղ ձեռնացու է նաև, որովհետև նա կարողանում է վիրտուոզ մի
խաղ փոխարկել, ստեղծել այնպես խաղ, կատարել, փոխարկել, ենթարկել տրանսֆորմացիաների, զանազան մետամորֆոզների, այլամշակույթ երևույթներ։ Այլ մշակույթի տարը, եթե դուք չեք տրանսֆորմացնում, ինքը չի կարող հանգրվանել օտար մշակույթում, իսկ այս տրանսֆորմիզմի վարպետությունը ռոլինգին դարձնում է, ինչ ռոլինգը է, եւ ձեր հարցի ավելի կարճ պատասխան այն, որ ռոլինգը մեր ժամանակների մեծագույն պատմողներից է, storyteller կոչված, մտածողը պարզ է, նա storyteller է, հեքիաթ ասած, ասացող պատմող, պարզապես հեղինակային դիրույթում, նա կարողանում է սյուժե պատմել։ Գրականության մեջ սա ամենադժվար բանն է, հատկապես արդի գրականության մեջ, որովհետև ժամանակակից գրականությունը լայն առումով ձգտում է, այո, կամ ասվել են, պատմվել են բոլոր սյուժեները, նոր բան կարծես թե չկա, բայց սա էլ մի առասպել է, հիմնական դեսկրիպտիվ է, նկարագրական է և շատ հեղինակակենտրոն, եսակենտրոն, հեղինակի ապրումները, հեղինակի տեսակետները, հաճախ պաթոլոգիկ ապրումներ, տեսակետներ, և դա հարամցվում է որպես շատ հետաքրքիր մի բան, երբեմն այդպես է, եթե հեղինակը տաղանդավոր է, բայց ռոլինգը պատմություն է պատմում, բաներ են տեղի ունենում, և դրանց արմանք-զարմանք բնույթը մեզ կապում է կրքին։ Ըստ էության հարին 21-րդ դարի առաջին երկու տասնամյակների, հա, մանկապատանեկան սերնդի, գոնե այս 20 տարիների ընթացքում ձևավորման ամենաառանցքային պերսոնաժն է։ Ավակ սերունդը, իմ սերունդը, տեսեք, ես Հարի Փոթերին ծանոթ եմ, քաջա ծանոթ եմ գործի բերումով։ Իմ սերունդը սաստիկ անախտարելի նախանձ է զգում կրծեր սերնդի նկատմամբ, որովհետև ինքը չի ունեցել Հարի Փոթերը։ Մենք իսկապես չենք ունեցել, եթե հիմա թվարկենք, նու հնարավոր է Ժյուլ Վերն դասականներ, հա, բայց այդպիսի գիրք, որ… Բայց ընդհատվող պատմություններով, այո, ոչ միասնական, ոչ այդպիսի ծավալուն վիպաշարք, և հետո ոչ այնպիսի գիրք, որ լեցուն դարձներ ոչ միայն մեր ընթերցարանը, մեր ընթերցանության ժամերը, այլև մեր կյանքը, այսինքն Հարի Փոթերը ու ստացել է ինքնուրույն քաղաքացիություն, գրքից դուրս է եկել և գերել է այս երեխաների, հիմա արդեն երիտասարդների և երիտասարդ տղամարդկանց և կանանց կյանքը։ Դա քիչ է շատ ինքնության վրա ուղիղ ազդեցություն ունեցող։ Իհարկե ձևավորում է, և եթե տեսնեք, ես երիտասարդ սերունդը, քանի որ ես նաև դասախոս եմ, ես շատ բարձր կարծիքի եմ այս սերունդի մասին, դրբություններ կան, որ մենք թերանում ենք, նո ես ձեր սերունդը չեմ, իհարկե իմ սերունդը, շատ հարցերում, գուցե ավելի տոկ ունենք, ավելի աշխատասեր, չեմ կարող ասել, բայց բարոյական, վարկագծային շատ հարցերում մենք զիջում էինք, և իրազեկության իհարկե, բայց սա իրենց առավելությունը չէ։ Հետաքրքիր է շատ։ Պահվածքի, այո, այսօր ես նայում եմ իմ ուսանողներին կողքից և գտնում, որ ինչպիսի արժանիքներ, որ մենք չունեինք։ Ժամանակակից աշխարհում հետաքրքիր է պատկերացնել, արդյոք կստեղծվի երկրորդ այսպիսի կերպար, թե այս դարից ընդամենը 22 տարի ենք ապրել, բայց այնուամենայնիվ այդ ապագայում տեսնելու այդ նոր պերսոնաժին, որը կփոխի աշխարհը կամ կհեղափոխի աշխարհն այնպես, ինչպես Հարի Փոթերը, որպեսզի իմանանք գրական աշխարհում ինչ կփոխվի, նախ աշխարհը պետք է ինչ-որ չափով հաստատուն մնա, բայց տեսեք, Հարի Փոթերը ստեղծվել է բրիտանական մշակութային դիրույթում, սա գրական դիրույթը այնպիսին է, որ Հարի Փոթերը ստեղծվել է շարունակելիության շնորհիվ։ Հարի Փոթերից առաջ եղել է Թոլքին, եղել է Լուիս Քերոլ, եղել են այլ հեղինակներ։ Դուք նաև թարգմանել եք Լուիս Քերոլի Ալիսա Հրաշքների աշխարհը։ Ես թարգմանել եմ Վերապատում փոքրերի համար, արդեն թարգմանվածից, այլ թարգմանություններ եղել են, եղել է Սոնա Սեֆերյանի մեջ ուսուցչի վարպետի թարգմանությունն է, դրանց հետո Անտարեսը հրատարակեց Նունե Թորոսյանի թարգմանությունը, կարծում էլի կլինեն ավելի փոքր ադապտացված, իդեպ ռուսերեն թարգմանության հեղինակը դարձյալ հայ է, Նինա Դեմուրովա հայասկի, և էլի շատ հեղինակներ, այս շարունակելությունը, որից մենք այսօր չգիտեմ ինչու շատ հետևողականորեն հրաժարվում ենք, գրական թարգմանիչները դեռ ոչինչ, մենք հրաժարվում ենք փոխելով ուղագրությունը գրական ավանդույթներից, հիմա նորից ոմանք խոսում են դասական ուղագրության
անցնելու, որը դարձյալ շարունակելության ընդհատում է, չենք սիրում շարունակելություն ներեցեք մեր թեմայի մեջ չէ ճարտարապետական կառույցների հինը պահպանելու, բրիտանական մշակույթի ամենամեծ առավելությունը սա է. Չքանդել ոչինչ եւ շարունակել։ Կառուցել ամեն ինչ։ Չփակել ոչինչ, առհասարակ, որևէ բան փակելը, կրճատելը, ընդհատելը արդեն իսկ քերականություն արատավոր է։ 13-րդ դարից ի վեր բրիտանական հուշարձանների մեծ մասի վրա քարն անգամ չի շարժվել։ Այո, ես հատ համասարաններում եմ եղել, կարող է սալիկներից մեկը փոխեն բոլորովին գույնով չբռնող սալիկով, միայն թե չքանդեն որևէ բան, եւ սա երևում է նաեւ քաղաքացիության մեջ։ Ահրելի։ Ահրելի։ Իդեպ ֆանտաստիկ քաղաքացիական հիմքում նորից գտնելով դասականությունը եւ նորից փնտրելով դրա հիմքերում դասականությունը, իդեպ բոլոր թարգմանիչների արդար կարծեմ կարևոր նորություն է կեղծ գալիս Թենեսի թարգմանությունը հայերեն Գոհար Մուրադյանի հրաշալի թարգման խմբագրությամբ, որովհետեւ դա արել է Սիմոն Կրկյաշարյանը, եթե չեմ սխալվում, եւ իհարկե նոր աշխատություններ նաեւ որոնք որ գրվում են դարձյալ հետաքրքրության առանցքում ժամանակակից մարդու համար եւ նաեւ մեր հասարակության համար մուտք է գործում ֆանտասմագորիայի աշխարհը։ Նոր խոսքը, ժամանակակից մարդը կարիք ունի այս ռացիոնալ աշխարհում, երբ ամեն ինչ այսքան հաստատական, թվային, երբ ապացույցների, բացարձակ աքսիոմների աշխարհում ենք ապրում։ Դուք համարում եք ժամանակակից աշխարհը ռացիոնալ։ Երբևիցե աշխարհը այսքան քիչ ռացիոնալ չի եղել, որովհետև մենք շփոթված ենք լավագույն դեպքում տարակուսանք վաղվա օրվա հանդեպ վստահության կատարյալ բացակայություն, քաղաքական համատեքստը խիստ տագնապալից, եւ այսօր ավելի քան երբևէ պետք է այլընտրանքային իրականություն զուգահեռ աշխարհների հետ կապ, կարծում եմ դյութապատում կարելի ասել հրաշավեպերի առատություն կրելի։ Ֆենտեզի իրականությունը, այո, իհարկե ֆենտեզի իրականությունը, եթե առաջ ժամանցեր, տասնամյակներ առաջ, այսօր կարող է դառնալ անհրաժեշտություն։ Զարմանալի, այդ դեպքում վերջերս մի այդպիսի հետազոտություն աչքովս ընկավ, իմիջիայլ անգլիացին, անգլիացի, բրիտանացի եւ գերմանացի համատեղ այսպես հետաքրքիր հետազոտություններ վերաբերում էր Լյուիս Քերոլի այդ Ալիսի հրաշքների աշխարհում վեպի կամ վիպական պատումի քաղաքական տեքստին։ Ինչա պարունակում սա։ Իմիջիայլ ժամանակակից քաղաքական դպրոցներում Քերոլի այդ գործը ուսումնասիրում են, դա եւ որքանով զարմանալի է Հերման Հեսեի Հուլունքախաղը, որը արդիական աշխարհի կամ նոր աշխարհակարգի ձևավորման սահմանման համար առանցքային գործեր են համարվում, որքան տարօրինակ թվա։ Հետաքրքիր հարց եք տալիս, որպես տեքստաբան, հա, ես այսպես կասեի, թերևս շատ կոպիտ կարելի են այս հեքիաթ վիպակները, հրաշապատում վեպերը բաժանել քաղաքականության տեսանկյունից երկու խմբի։ Առաջին խումբը, որոնք ստեղծվել են որպես քաղաքական հեքիաթներ, ինչպիսին է Ջանի Ռոդարի Չիպոլինոն, որը մշտապես արդիական է, մշտապես ակտուալ է, ցանկացած մշակույթի, ցանկացած երկրի եւ ցանկացած կառավարության նկատմամբ կիրառելի, որովհետեւ միշտ կան թերություններ, ի սկզբանե գրվել է ճիշտ է մանկական, երկեպաց քաղաքական հեքիաթը իր հրաշալի անձնավորումներով, սոխի ընտանիքի զավակին որպես փրկիչ ներկայացնելով, եւ կան վեպեր, որոնք չեն ստեղծվել որպես այդպիսին։ Քերոլը առանձնապես քաղաքականության հետ սեր չուներ, նա մաթեմատիկոս էր, բավականին մեկուսացած կյանքով ապրող մարդ, որ կերադասում էր նույնիսկ իր փոքրիկ բարեկամների, պատանի բարեկամների, դիտեմ մեծ մասամբ աղջիկների, ինչ որ տղաների հետ տղաներից գլուխ չեր անում, նամակագրական կապով շփվել ավելի քան, եւ չեմ կարծում ինքը այդտեղ քաղաքացիությունը ցնում էր, բայց կան առանձին կերպարներ։ Մի հրաշալի գիրք կա Մարտին Գարդների, Ալիս հրաշքների աշխարհ մեկնաբանված, լուսանցքներում ծանոթագրություններով, որտեղ նա մատնանշում է այս կամ այն կերպարի նախատիպին, ով է դա։ Եվ ընդհանրապես վեպի համատեքստում ժամանակի ֆենոմեն է որպես այդպիսին, տարաժամանակության եւ այսպես բազմաթիվ ինչ որ։ Այ գիտեք, Քերոլը բանասեր չէր։ Հետևաբար գիրքը շատ հետաքրքիր է նաեւ Քերոլի մասնակցության առումով, դրամաբանական խաղ էր, լեզուն որպես խաղ դիտարկելու այս անհաղթահարելի կայթակղությունը, իսկապես կայթակղիչ բանը, եթե լեզվին լավ է տիրապետում, խաղալ բարերի հետ, նախադասությունների հետ, մտքերի հետ, եւ իհարկե մաթեմատիկոս էր
vor gîteți. Iar tira pe tele tehnica ne lii întâlnul ce nu poți vori mă tăvor tehnica ne lii tira vor. Ies așa de baneri tira pe tele cartul meu vor. Carola ți-a nu teșnă e f britană campana hisuțiană vor fete valise meț hașvov să iei să asumă vor pe spanaget. Iete ai pisin gahamarenit. Բանահյուսական հայտնի սյուժեների փոխակերպող, ինչպես Ռոլինգն է մետամորֆոզների ենթարկում տարբեր դիցաբանությունների, ներկայացուցիչների, գերբնական արարածների, ինչպես իր մոտ է Fantastic Beasts, այդ գազանների, արարածների, մեծ մասը արդեն գոյություն ունեին վաղնջական դիցաբանություններում, մասնավորապես մեր մարդագայլերը և բասիլիսկոսները, արքայոցիկները, Ռոլինգը չէ որ հորինել, նա նրանց Բասիլիսկի արյունն է, չէ՞։ Մենք ունեցել ենք արքայոցիկ, մեր հին ձեռագրերում այս կերպարը արդեն կա։ Եվ որոշ բաներ իհարկե իր նորաբանություններն են, նոր բաներ։ Արտակարգ հետաքրքիր է բանահյուսությունը դիտարկել նաև ընդհանրապես հայկական միջնադարյան կերպարվեստը հասկանալու համար, որովհետև հսկայական քանակությամբ մանրանկարչական պերսոնաժներ կան և ոչ միայն, նաև քանդակի մեջ կան այդպիսի կարելի հանդիպել, սա մասնակիտության բերումով, քանի որ ինքս հետազոտում եմ և ինձ ևս հետաքրքրում էր այդ թեման, բազմաթիվ առասպելական, հա, միֆականացված կերպարները ուղղակի միջնադարի մտածողության և թերապես այդ ժամանակաշրջանի աշխարհընկալման առանցքային կերպարներ են, ինչպես օրինակ, չգիտեմ, Ալեքսանդրի Ձիուն բազմադեմներով պատկերելը, որ արտակարգ հետաքրքիր երևույթ է։ Այո, բայց ես միջնադարից ավելի վաղ շրջան կտանեի սա։ Նաև, նաև։ Գիտեք, երևակայությունը հզոր բան է, դիրույթ է, պատկերացրեք, եթե անհատական երևակայությունը, անձի երևակայությունը այդպիսի թռիչք կարող է ապրել, ինչպիսի թռիչք կարող է ապրել կոլեկտիվ երևակայությունը, այսինքն ժողովրդի երևակայությունը, և ամեն տեսակ ձիեր, որոնք անգո են, ինչպես Եսնիկ Կողբացին է ասում, ջրահարսեր, կենտավրոսներ, մարդածիեր, մարդակալեր, դևեր, դեմոնիզացված հեթանոս, ոգիներ, սրանք ժողովրդի մտքի արգասիքն են, իր ընտրությունն է, համարում եմ ընտրություն, և իհարկե մտքի հետևողական և կանոնավոր աշխատանք, դրանց չլինելն է, որ նորմալ չէ, որովհետև կենդանի միտքը, վառ միտքը, արթուն միտքը մտածում է, ահա, սեղան, 4 ոտքով, բայց չէ, որ կարող էր լինել 7 ոտքի, ինչ կլիներ այդ դեպքում, սա մի քիչ տափակ իհարկե համեմատությունը, այո, և համադրումներ, ամեն տեսակ համադրումներ, տարբեր արարածների համադրումից ծնվող մեկ այլ գոյություն չունեցող, ռեֆերենտ չունեցող արարած։ Արտակարգ հետաքրքիր, շատ ուրախ եմ, որ ընկալվեցիք։ Ես էլ։ Դեռ հույս ունեմ, որ առիթ կունենանք բազմից անդրադառնալու այս նյութին և թեմաներին, որովհետև անսպարժ թեմարան է իրականում։ Եվ հույս ունեմ, որ մեզ հետևող հեռուստադիտողը և միևնույն ժամանակ ժամանակակից գրողները, նաև մարդիկ, ովքեր հետազոտություն ունենում, հետ անդադար անդրադարձ կունենան բանահյուսության անսահման ժառանգությանը։ Այո, պատրաստ, որից պետք է օգտվել։ Ինչպես Թումանյանն էր ասում։ Ինչպես Թումանյանը մեծ բանագետ էր, ցավոք չհասցրեց գրել ավելի շատ, քան գրեց, և իր բանաստեղծի իհարկե հեղինակությունը գերակայում և ճնշում է մնացած ոլորտները։ Նա հեքիաթի և մնացած ժանրերի մեծ գիտակ էր։ Շատ լավ, ուրախ էի շատ։ Ես նույնպես։ Ալիք մեդիայի հարթակում Ալիքի վրա հաղորդումներ։ Ես Տիգրան Գրիգորյանն եմ, իմ հյուրն էր թարգմանիչ Ալվարդ Ջիվանյանը։ Շնորհակալություն։